Հարգելի գործընկերներ, պարոն Դանիելյան, նախ ստեղից էլ ասեմ, էլի, այդ որ այտը համբուրում են իրար, դա կոչվում է հաղորդություն, այդ բանի պատարագի ժամանակ, սենց սկսում են մի կետից, իրար, չէ, ընթացքում, պատարագի հենց ընթացքում իրար այդ համբուրում, այտը համբուրելով, սենց ֆռում են։ Ընթացքում։ Հաջորդը։ Դուք կարծես այդտեղ մատնանշեցիք, որ կան հոգևորականներ, ովքեր ում բարեվարքությունը կասկածի տակ է։ Հա, բա մենք էլ ենք դա ասում։ Տարբերությունն այն է, որ մենք դա ուզում ենք փոխենք, դուք չեք ուզում փոխեք։ Տարբերությունը այդ է։ Ինչ վերաբերում է բանին, թեմակալ առաջնորդին ազատելուն եւ չազատելուն եւ դրա վերաբերյալ դատական գործին։ Այո, պետությունն ու եկեղեցին անջատ են, բայց դա չի նշանակում, որ եկեղեցին օրենքից դուրս է կամ հոգևորականները օրենքից դուրս են, որովհետեւ բացի հոգևոր ծառայությունից իրանց մեջ նաև աշխատանքային հարաբերություններ կան, որոնք կարգավորվում են օրենքով։ Այսինքն, իրանք ընդդատիա են։ Թե չէ, հակառակ դեպքում կասեք, հա, X հոգևորականը մեկին սպանեց, չեն կարող դատել, որովհետեւ բանա, պետությունը անջատ է եկեղեցուց, դա աբսուրդ է։ Հաջորդը, բայց վերադառնանք բանին, էլի, մեր քննարկմանը։ Ինչ է Տիկին Ղազարյանի փաստարկը։ Փաստարկը հետեւյալն է, ասում է, մենք ուզում ենք օրենքով կարգավորել եւ խուսափել մի իրավիճակից, երբ որ պայմանական եկեղեցու գլխին գտնվող մարդը, այսօր դա դե ֆակտո դեռ Կտրիչ Ներսյանն է, չնայած ինքը կաթողիկոս չի։ Կարող է որ չէ, Կտրիչ Ներսյան, Կտրիչ Ներսիսյան։ Չէ, կարող է ինքը որոշի եկեղեցու որևէ Մայր Աթոռին պատկանող որևէ պատմական հուշարձան նվիրի ինչ-որ մեկին։ Դա պետք է կանխել, որովհետև հուշարձանները բոլորի սեփականությունն են։ Հարց է առաջանում, իսկ ինչու պիտի նման բան որոշի։ Պատասխան՝ նույն ձև, ոնց որ որոշել է Սուրբ Մասունք Գեղարդից փշուր կտրի սենց ու նվիրի կարևոր չի ում։ Ու եկեք անալոգիա բերեմ, էլի։ Ասենք որ վաղը իմանաք Մատենադարանի տնօրենը մի հատ միջնադարյան մագաղաթից սենց ծերից սենց կտրել է ու նվերել է ինչ որ մեկին, չեք ասի, էս ինչ է կատարվում։ Հիմա տեղի ա ունեցել մի խայտառակ բան, ուզում ենք կանխենք։ Ճիշտ է, այս նախագիծը չի բանանում, չի կարգավորում մասունքների մասը, բայց կանխենք, որ որևէ հուշարձան Կտրիչ Ներսյանը հանկարծ մեկին չնվիրի, օրինակ չնվիրի Հայաստան դաշինքին որպես նախընտրական շտաբ, որտեղ տես դեպք եղել է Մայր Աթոռում, Մայր Աթոռի շենքերից մեկում փակցված է եղել Հայաստան դաշինքի լոգոն։ Դրա համար կարող ենք մտածել, որ եկուց մյուս օր կարող են նվիրի, այսքանը։ Աստված ձեզ հետ։